Ինչնա՞ց ինձ համար նորություն է, բայց ես ոչ մի բացառիկ բան չեմ տեսնում այստեղ, ինչպես Գագիկ Ծառուկյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, այնպես էլ Ռաֆի Հովհաննիսյանը ժամանակ առ ժամանակ ինչ-որ նորարարություններ են մտցնում պրոցեսի մեջ, տվյալ դեպքում Ռաֆի Հովհաննիսյանը հավանաբար ինչ-որ բաց դռների օր է հայտարարելու քաղաքացիների հասարակության հետ հանդիպման համար. Ամեն քաղաքական ուժ խոսքը վերաբերում է երիակին, փորձում են ինչ-որ կեր նպաստել շարժման արդյունավետ ընթացքին։ Ես դա դիտարկում եմ այդ շրջանակներում։ Բայց այն, որ ԲՀԿ-ն փաստորեն չի ուզում հանրահավաքներ, ժառանգությունը, դա չի նշանակում, որ այսպես դա չի նշանակում, որովհետև ձեր տեսակետը ես չեմ կիսում, բարգավաճը այնպես չի, որ չի ուզում հանրահավաքներ անցկացնել, ու բանակցություններ են գնում երյակի միջև, ամեն մի քաղաքական ուժ իր մարտավարության տեսլականն ունի և փորձում են համատեղել այդ ամեն ինչը, որը ողջունելի է և դա կարծում եմ ավելի դրական արդյունք է տալու, իսկ ինչ վերաբերվում է Բարգավաճ Հայաստանի մոտեցմանը կամ հակուսակության մոտեցմանը, դրանք իրար բացառող մոտեցումներ չեն, դրանք փոխլրացնող են, ու ես կարծում եմ մեզ կհաջողվի դա փոխլրացնել։ Բայց մի այստեղ մի հարց կա, որ հենց Ռաֆի Հովհաննիսյանը հայտարարեց, որ երկյակը միասնական չէ, միասնական օրական չունի, հարթակում միասնական չէ, դա սենսացիոն հայտարարություն է։ Ասած ժառանգության մասով մի փոքր դժվար է կողմնորոշվել, որովհետև ամեն մեկը մի բան է ասում, տվյալ դեպքում ես չեմ կարծում, որ այդ կարծիքը կիսում է Ռուբիկ Հակոբյանը, խմբակցության ղեկավարը, որովհետև գիտեմ նրա տրամադրությունները, դա մի վատ բանի մասին է խոսում, որ ժառանգության ու կուսակցության ներսում ամեն ինչ նորմալ չի և ամեն ինչ չի քննարկվում, հետո ներկայացվում, բայց կարծում եմ դա ևս հաղթահարելի, որովհետև և ժառանգությունը, և ՀԱԿ-ը, և Բարգավաճ Հայաստանը, ինչպես նաև նրանց հարող կուսակցությունները, այդ թվում նաև վերակազմյալ ՍԴԿ-ն այլ ճանապարհ չեն տեսնում, քան համախմբումը, ես կարծում եմ, որ պրոցեսը արդյունավետ առաջ տանելու և հասնելու ժողովրդի կողմից ցանկալի իշխանապողությանը միայն մի ճանապարհ կա. Համախմբում և համատեղում մեր բոլորի ջանքերն ու մարտավարական գործիքները. Ես կարծում եմ, մենք դրան կհասնենք։ Կինակոբյան, դուք շեշտեցիք Ռուբիկ Հակոբյանի ներկայացումը, բայց կուսակցության առաջին դեմքը ստեղծա Ռաֆի Հովհաննիսյանն է, և Ռուբիկ Հակոբյանի հայտարարությունը այդ դեպքում նորից են կրկնում, ուրեմն ժառանգության մեջ ամեն ինչ այնպես չի, ինչպես մենք ենթադրում ենք, որովհետև խմբակցությունը դա նույնպես կուսակցություն է ներկայացնում և այնտեղ միջ խմբակցային հարաբերություններ են և ես հակված եմ կարևոր համարելու խմբակցության ղեկավարի տեսակետը, որը վարում է հիմնական բանակցությունները։ Իսկ թե գիշերը Ռաֆի Հովհաննիսյանը ինչ է մտածել, ես այդ մասին ոչինչ չեմ կարող ասել, ես ուրախ կլինեին, եթե նրանք համատեղեին իրենց տրամադրությունները, կարողանային ընդհանուր եզրակացության գալ և ներկայացնել կուսակցության միասնական տեսակետը։ Զարուհի Ոստանջյանը լրիվ այդ բան է ասում, այնպես որ խնդիրը փորձում եմ իրենց հետ ճշտել, մենք ժառանգության, խմբակցության հետ որևէ խնդիր չունենք։ Իմ կարծիքով դա ամենաճիշտ քայլն էր, որովհետև 12 կետերը դեռ ամռանը ներկայացվել էր կառավարությանը, կառավարությունը սեպտեմբերի 30-ի արդյունքներով ըստեյության ոչ մի կետ չկարողացավ լիարժեք կատարել, և այդ կետերը այնքան կարևոր կետեր էին այս պահի համար և ժողովրդի կողմից պահանջված հարցեր էին, որոնց լուծումը ակնկալվում էր կառավարությունից, կառավարությունը այդ խնդիրները չլուծեց և կարծում եմ այստեղ բանակցելու ոչինչ չկար, կամ կատարում եք, կամ չեք կատարում, տվյալ դեպքում չեք կատարել, ինչի շուրջը բանակցենք, մեկ երկու կետերի շուրջ, որ հնարավոր է, որ կառավարությունը ընդառաջ գնալով, այսպես ասեմ, փորձի ձևակերպել, որ կատարում է և համագործակցում ընդդիմության հետ, նպատակը հստակ էր, փորձում են ներքաշել մի պրոցեսի մեջ, որը մեր համար ցանկալի չէ։
Այստեղ նույնիսկ կամ ամբողջական կատարումը կարող է վիճակ փոխել երկրում եւ մեր տրամադրությունների մեջ էլ դեպի իշխանությունը կամ մեկ երկու կետով ոչ մի խնդիր չի լուծվում, առավել որ այնտեղ կա շատ կարևոր մի կետ, դա ընտրական օրենսգիրքն է, որը կարծես թե իշխանությունը հակված չի փոխելու, որովհետեւ եթե փոխեց, իշխանությունը պահելու խնդիր է ունենալու, որովհետև համամասնական ընտրակարգի անցման դեպքում հանրապետական կուսակցությունը չի կարող վերահսկել ընտրությունների ընթացքը այնպես, ինչպես մեծ մասնականի դեպքում, և բնականաբար ընտրակեղծիքների հնարավորությունները փոքրանալու են, իսկ մեծամասնություն կամ ձայների առավելագույն չափ հանրապետականը չի կարող ստանալ, այդ դեպքում կկորցնի իշխանությունը, բնական է, որ չի գնալու։ Ուրեմն մեզ ոչինչ չի մնում անելու, քան իրավիճակը ավելի տաքացնելու և ժողովրդի հետ միասին գնալու իշխանապողության։ Այդ տարբերակ ես չեմ տեսնում, թե դա ինչ ճանապարով կգնանք, ինչ կայլերով կգնանք, երյակը դա վերջնականապես կհստակեցնի և կներկայացնի։ Բայց մեխանիզմը դեռ չկա, այսինքն իշխանապողությունը կան տարբեր մեխանիզմներ, ուղղակի դա դեռ համատեղված չի, դա կհամատեղվի։